Քրեական ոստիկանության գլխավոր վարչության բարձր տեխնոլոգիաների ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի բաժնում ստացվել էր օպերատիվ տեղեկություն, որ Երևան քաղաքի ոսկերիշների փողոցում վարչակալական հիմունքներով տրամադրվող գրասենյակային տարածքում գործում է հատուկ կահավորված զանգերի կենտրոն, որում ներգրավված անձինք, չարաշահելով օտար երկրապետություններում գտնվող անձանց վստահությունը, հափշտակում են առանձնապես խոշոր չափերի գումարներ։ Ձեռնարկվեցին համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ այդ միջոցառումների արդյունքում հնարավոր եղավ պարզել նշված զանգերի կենտրոնի բուն գործունեությունը։ Հիշալ զանգերի կենտրոնում տեղակայված անձինք ինտերնետային հեռախոսազանգեր էին հաստատում օտարերկրյա քաղաքացիների հետ եւ չարաշահելով վերջիններիս վստահությունը հափշտակում էին գումարներ։ Ընդ որում, ենթադրյալ հանցավոր գործունեություն ծավալող անձինք դժոխ քաղաքացիներին ներկայանում էին թե որպես իրավաբանական ծառայություն մատուցող անձինք եւ թե որպես իրավապահ մարմինների ներկայացուցիչներ։ Զանգերի կենտրոնի թիրախում էին հայտնվում բացառապես օտարերկրյա քաղաքացիներ, հատկապես նրանք, ովքեր արդեն իսկ դարձել էին խարդախության զոհ, ձեռք բերելով անհրաժեշտ տեղեկություններ, կապ էին հաստատել տուժած անձանց հետ, ներկայացել իրավապահ գերատեսչության աշխատակից ու իրավաբանական ծառայություն մատուցող կազմակերպության անդամ, հայտնել, թե իբր իրենց կազմակերպությունն իրականացնում է հափշտակված ֆինանսական միջոցների, բռնագանձման եւ վերադարձի գործընթաց, եւ դրա համար տուժած անձինք պետք է վճարեն տարաբնույթ միջնորդավճարներ։ Ստացված տեղեկությունների ուսումնասիրությամբ պարզվել են հանցավոր կազմակերպությունում ներգրավված անձանց ինքնությունը, դերային բաշխման մեխանիզմը, հանցավոր մեխանիզմի շրջանակներում օգտագործվող կեղծանունները, ինչ ոստիկանները ստուգում ու ճշտում էին ստացված տեղեկությունը, կազմակերպության ղեկավարները հանցավոր գործունեության բացահայտումը կանխելու նպատակով գրասենյակը տեղափոխում են Երևանի Հակոբ Հակոբյան փողոցի բազմաֆունկցիոնալ միշինության 4-րդ հարկ։ Ունենալով ամբողջ տեղեկատվությունը, մեր կոմից հաղորդում ներկայացվեց քնչական կոմիտե, որտեղ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Քրեական վարույթի շրջանակում իրավապահների համատեղ գործողություններն իրականացվեցին հնարավորինս արագ։ Խուզարկությունը կեսգիշերից քիչ անց կատարելու որոշման պատճառներից մեկն էլ այն էր, որ ժամային գոտիների տարբերությունը հաշվի առնելով հանցավոր կազմակերպության անդամները օտարերկրացի պոտենցիալ դժողների հետ կապ էին հաստատում հենց գիշերները, եւ սա իրավապահների գործողություններն արագացնելու միակ պատճառը չէր։ Ամբողջացնելով ոստիկանությունից ստացված տվյալները, ինչպես նաև քրեական վարույթով ձեռք բերված ապացույցները, հասկանալով, որ նշված վարույթով հապաղում թույլ տալ չի կարելի, քանի որ յուրաքանչյուր հապաղած օրը իր հետ իհայտ էր բերելու նորանոր տուժողների, հոկտեմբերի 12-ին ոստիկանության հետ համատեղ իրականացրեցին խուզարկություն։ Հայտնաբերվեցին քրեական վարույթի համար նշանակություն ունեցող մի շարք ապացույցներ, քրեական վարույթով հնարավոր տուժող հանդիսացող անձանց, ինչպես նաև ենթադրյալ հանցավոր կազմակերպության անդամների վերաբերյալ բազում տվյալներ։ Խուզարկության արդյունքում եւ հետագա գործողություններով պարզվեց նաեւ, որ հանցավոր կազմակերպությունը հարկային մարմիններից թաքցրել է իրական գործունեության տեսակն ու եկամուտների չափը, որով խուսափել է հարկային մի շարք վճարումներից, պետությանը պատճառելով նյութական վնաս։ Ներկայումս ոստիկանությունն ակտիվ համագործակցում է օտարերկրյա իրավապահ մարմինների հետ հանցավոր կազմակերպությունի ստուժած քաղաքացիներին հայտնաբերելու նպատակով։ Այժմ միջոցներ ենք ձեռնարկում նշված հանցավոր կազմակերպության անդամների առարկներին իրավական գնահատական տալու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։